Գերաշնորհ սրբազան հայրեր, հարգելի հյուրեր, Հայ Դատի հազնախմբի, հազնախմբերի և գրասենյակի պատասխանատու շատ սիրելի ընկերներ։ Հայ Դատի հազնախմբի այս հազնախմբերի այս խորհրդաժողովը անցկացվում մեր պետության և ժողովրդի համար շատ ծանր պայմաններում։ 2020 թվականից ի վեր մենք ապրում ենք նոր իրականությունում, որտեղ մեր ինքնության, մեր արժեհամակարգի, մեր հավատքի, մեր հայրենիքի վրա թշնամական, արտաքին և ներքին հարձակումները շարունակվում են։ Եվ այս իրականությունում երեք միտք պարբերաբար մատուցվում է մեր ժողովրդին։ Ամեն օր, ամեն ժամ մեզ փորձում են համոզել, որ մենք չունենք որևէ ռեսուրս, չունենք որևէ հնարավորություն դիմագրավելու մեզ ոչնչացնել ցանկացող ուժերին։ Մեզ համոզում են, որ մենք միայնակ ենք աշխարհում, չունենք դաշնակիցներ և բարեկամներ։ Մեզ նաև համոզում են, որ մենք պետք է հրաժարվենք արդարության վերականգնման համար պայքարից, մեր երազանքներից, որ կարողանանք պարզապես գոյատևել։ Ու դա անելու համար հակադրում են հայրենիքը և սփյուռքը, մեր դաշնակիցներին վերածվում են մեզ թշնամիների, իսկ մեր թշնամիներին ներկայացնում են որպես բարեկամներ կամ մեր անվտանգության երաշխավորներ։ Մեզ ստիպում են հրաժարվել մեր անցյալից, որպեսզի կառավարեն մեր ապագան։ Ու հենց այդտեղ է, որ դուք աշխարհասփյուռ Հայ Դատի գրասենյակների և հազնախմբերի ձեր անօրինակ գործունեությամբ, ձեր գրանցած արդյունքներով ապացուցում եք ճիշտ հակառակը։ Սիրելի ընկերներ, դուք ձեր գործունեությամբ ամեն օր ապացուցում եք, որ թեկուս փոքրաթիվ, բայց կազմակերպված ռեսուրսը, որն իր արդյունքը ունի հստակ նպատակ, իզորու է հաղթահարել մեծ խնդիրներ։ Դուք ապացուցում եք, որ ոչ թե արհեստական հակադրությունները, այլ մեր ուժերի միավորումը, մեր դաշնակեցումը, համադրված գործունեությունը, անգամ արկա ծանրագույն պայմաններում արդյունքները տալիս։ Վկայությունը աշխարհի տարբեր անկյուններում հայկական շահերի պաշտպանության ձեր գրանցած օրինակներն են։ Դուք ապացուցում եք, որ աշխարհում մեր անժամանցելի իրավունքների արդարության վերականգնման համար մղող պայքարը ոչ թե խոչընդոտ, այլ իրական վահան ու զրահապատկոն է Հայաստանի Հանրապետության համար։ Դուք ապացուցում եք, որ սեփական շահերը ճիշտ ձևակերպողը ոչ միայն միայնակ չի մնում միջազգային ասպարեզում, այլ կարողանում է անգամ ամենանսպասելի տեղերում գտնել դաշնակիցներ։ Միացյալ Նահանգներից մինչև Ավստրալիա ընդունված ռոհայկական բանաձևերը տարբեր երկրներում հակահայկական բանաձևերի ընդունման խափանումները մեր ժողովրդի արդար պայքարի վերաբերյալ աշխարհին իրականության ներկայացումը, Հայ գրասենյակների և հազնախմբերի ցանցը վերաբերյալ հայ զինվորի թիկունքում գործող յուրօրինակ բանակի, որն աշխարհին է ներկայացնում մեր ժողովրդի պահանջները և ամենուրեք պաշտպանում հայկական շահը։ Պատահական չէ, որ անկախ քաղաքական հայացքներից հայրենիքում ապրող հայը հպարտանում է ձեր աշխատանքով, այն հապարում է սեփական ձեռքբերումը։ Հայ Դատի գրասենյակների գործունեությունը նույնականացնում է հայկական շահերի պաշտպանության հետ։ Ցավոք, այս օրերին դուք ստիպված եք գործել առանց պետական աջակցության։ Հաճախ նաև հակառակ այս պահին Հայաստանում իշխանության ղեկին հայտնված անձանց որդեգրած քաղաքականությամբ, ինչը բազմակի անգամներ դժվարեցնում է ձեր աշխատանքը։ Այո, ցավոք այսօր Հայաստանի իշխանության ղեկին հայտնված այս խմբակը այլևս երբեք չի ներկայացնում հայ ժողովրդի հավաքական շահերը։ Հարգելի ներկաներ, տասնամյակներ շարունակ ձեր աշխատանքը ու նվիրումը երեք նպատակ ուներ. Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանություն, Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչման աջակցություն և հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում և դատապարտում։ Այսօրվա Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս երեք նպատակներից հրաժարվել են։ Նրանք հանձնել են Արցախը, ուրացել են արցախահայերին, հրաժարվում են ցեղասպանության միջազգային ճանաչումից։ Փորձում են Հայաստանը դատարկել հայկական բովանդակությունից, դարձնել
թուրք-ադրբեջանական տանդեմի կամակատար միջազգային ասպարեզում զրո վերակատարությամբ աննպատակ, անհեռանկար, անհավատ մի պետության։ Հետևաբար այս պայմաններում, այս իրականության մեջ ձեր առաքելությունը ավելի պահանջված է դառնում։ Հավատարիմ մշտապես հայկական բովանդակ շահերը սպասարկելու ձեր առաքելությանը։ Վստահ եմ, որ անօրինակ նվիրումի պետականության բարձր գիտակցման և համառ պայքարի շնորհիվ մենք միասին ի վերջո հաղթահարելու ենք այս բոլոր դժվարությունները և նոր ուժով լցվելու մեր կենսական շահերը սպասարկելու առաքելությանը և Հայաստանի վերականգնմանը։ Դաշնակցության Գերագույն Մարմնի անունից մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր առաքելության համար և խորհրդաժողովին մաղթում բարի վարդ։ Շնորհակալություն։